Վերջին թարմացումները, սենց այսպես ասած, այն էր, որ նախաքննությունը փաստորեն արդեն ավարտվել է, մեղադրական եզրակացությունը հաստատվեց եւ գործը ուղարկվել է դատարան։ Այո։ Եւ դատավորը, այսինքն գործը մակագրվել է կամ հանձնարարվել է դատավոր պարոն Շահվերդյանին, Մանվել Շահվերդյանին, հավանաբար մենք հունվարի 7-ի, 8-ի կողմերը, չէ, կունենանք առաջին դատական նիստը։ Զուգահեռ կարող է 12 էլ։ Կամ հա, զուգահեռ հիշեցնենք, որ այս պահին եւ Նարեկի եւ Վազգենի կալանքների վերաբերյալ որոշումները մենք, ես ու Ռուբենը բողոքարկել ենք դատարանում, վերաքննիչ դատարանում, վերաքննիչ դատարանը օր էր նշանակել որոշումը կայացնելու, սակայն երկու դեպքում էլ հետաձգում ենք ունեցել։ Ձեր դեպքում 8 օրով, մեր դեպքում 11 օրով։ Այսինքն Վազգենի որոշումը վերաքննիչ դատարանի պիտի հրապարակվի դեկտեմբերի 30-ին, այսինքն երեքշաբթի օրը, այո։ Նարեկինը 29-ին, մեկ օրվա նախավերջի աշխատանքային օրը։